տեղյակչեի, որ իրանք Հայաստանի քաղաքացի են, եղել անձնակից չունի ամուսինս։ Դեռ քեզ պասպորտ չեն տա, ինձ Հայաստանի քաղաքացի ես։ Պետության վերահսկողությունից դուրս է եկել այս պրոցեսը։ Հայաստանում կոմու շինություն եղել, մենք դեռ ենք ապրել։ Հանձերը գուկավի ջրուկը չարա, հնար չկա։ Սա ապրել չի, մի կարծեք, որ դուք է դոմիկում ապրում եք։ Բանակ չգնալ, անձնագիր չհանել, գրանցվել միայնակ, որպիսի օգնություններից օգտվել։ Ամեն օր մարդ օրվա հացի խնդիր ունի, առավոտ վերակենում օրվա հացի խնդիր ունի։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր, ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։